Սիրելի գործընկերներ, չէի պարաստում ելույթ ունենալու, բայց ստիպված պետք է ելույթ ունենում։ Ասեմ հարցը ինչումն է։ Եթե քաղաքապետանի ցանկացած վարչություններ, տարբեր վարչություններ մտածել լավ էին աշխատում, ուրեմն երևանցիները ընդհանրապես ավականներին դիմելու հարց չէին ունենա։ Այսինքն երևանցիները դիմում են քաղաքապետանի տարբեր վարչություններ, տարբեր հարցերի շուրջ, տարբեր լղոզված պատասխաններ։ Այս 4 տարիների ընթացքում բազմիցս մեզ դիմել են, և ես մեկ անգամ ստիպված եմ եղել, որ բերեմ այդ թղթապանակները, ցույց տամ, թե ինչքան են մեզ դիմել երևանցիները։ Հիմա պարոն Հովանեսյան, դուք նորից հաստիկացուցակ եք ավելացնում, լավ եք անում, ձեր գործն է, դուք եք այսօր իշխանություն, ձեր որոշումն է, մենք դեմ կլինենք թե կողմ, եկա ձեզ այդպես էլ չի հետաքրքրում, բայց ինչ են անում ձեր աշխատակիցները, որ երևանցիները մեզ են դիմում։ Ցանկացած հարցով ասում ենք, բարձրաձայնում ենք, ասում ենք սեփական սեկտորի բակերը չի մաքրվում, ասում ենք աշխատակիցներ չի հերիքում։ Մեկ տարուց ավել է 1000 տեսակի հարցեր ենք ձեզ տվել, ասել ենք, որ գիտեք ինչ կա, վթարային շենքեր, ասում գումար չկա, որտեղից հայթայթենք, որ գումար չկա, ցավոտ անեմ, եթե կարողիք աճուրտներ մեկ տարու կես է, աճուրտ համարը մեկ անգամ է ունեցել, այն էլ այս վերջերս։ Եթե կարող ենք բյուջեն աճուրտների միջոցով գումար ներդնենք և դրա հետ մեկտեղ մենք կարող ենք այդ նոր մաքրուիներ կամ աշխատավարձներ բարձրացնենք, որ համալրվեն աշխատակիցների քանակը, դա էլ չի կանոն։ Կանաչապատման մասնագետներն ասում են, սխալ է այս ինչ տեղը ծառներ տնկել, զորբայությամբ իրադնգնելով տանում են այդտեղ ծառներ են տնկում, որտեղ պետք չի տեղը ծառը տնկվել, որտեղ հաստատ չի աշխատելու, կապրենք կտենք, աշխատում է թե ոչ։ Ուտես տարբեր աղբահանությունից սկսած, ծնամաքրումից վերացրած տարբեր հարցերի շուրջ մենք ձեզ դիմում ենք, ասում ենք, դուք փաստորեն նորից էլի վերել եք այդ ձեր 5 գործերն եք անում, ազդում եք մարդկանց աշխատանքի, բերում եք իրար, կպցնում եք ինչ-որ վարչություններ, հետո ասում եք, չէ, այդ մարդիկ դատի են տալի, դատով կրում են, գալիս են, դուք ասում եք, լավ, նորից մի տարանջատ ենք, հիմա նորից աշխատողներ, օգնականներ, շատ լավ եք անում, ընդունեք օգնականներ, ով է բանասե ձեզ, բայց արդյոք արդյունավետ կլինի։ Եթե լավ են աշխատում ձեր վարչությունները, ձեր թաղերը, թաղապետարանները, բան չեն քաղաքացիները, ձեզ մեկը թարս տվել եք, ինչ համար են մեզ դիմում։ Դիմում են ինչի, որովհետև լղոզված պատասխաններ են ստանում, ոչ ստանդարտ երկարքի մտածելակերպով, նայում ես հարևանի հարցը լուծված, այն մյուս հարևանը դիմելա նույն հարցի շուրջ լղոզված պատասխան ստանում։ Երևի մի հատ ինքնամաքրման, մի հատ սկսենք այդ փորձել, մի հատ ժողովներ անել, մարդկանց բերել կարգի իրավիրել, ասել պետք է լավ աշխատենք, կամ այդ որ վարչությունում քիչ են աշխատողները, այդտեղ ավելի շատ աշխատողներ դնենք, որ կարողանան այդտեղ ժողովրդին ձևով հարցերին պատասխան տալ։ Պարոն Հովանեսյան, ես գիտեմ, դուք առողջ դատողության տեր մարդ եք, իմ կարծիքով պետք է սկսենք այդտեղից, վարչություններ ունենք, որ իրականում չեն հասցնում, նայում ես գիշերվա ժամ 1-ն է, այդ վարչության լուսերը բարվում է, այսինքն ի՞նչ է ստացվում, այդ մարդիկ ստիպված աշխատում են շատ երկար, չէ՞, որ կարողանան ինչ-որ հարցեր լուծել։ Խետ վարչություններում շատ մարդիկ չեք ընդունում աշխատանքի, որ այդ մարդիկ միջև իրանց աշխատանքից դուրս չմնան, ոչ էլ դրա համար վճարվում են, մնան աշխատեն։ Այդպես բաների մասին արեք հարցեր լուծեք, ոչ թե բերեք օգնականներ, լավ եք անում, ընդունեք օգնականներ, գործում ենք, դուք ձեր իշխանությունը, դուք ձեր քաղաքապետանը, մենք ավականի ենք, մենք խոսալու համար ենք ստեղ, քննարկելու ու հարցերին լուծում տալու համար, ականջալու եղեք իմ ասասներին, բոլորդ էլ համակարծիք եք ինձ հետ, որ վարչություններ կան, այդտեղի համար աշխատողներ պետք, 10 հոգեն 20 հոգել պետք է, դիտերի մասին չեք մտածում, որ բերել եք օգնականին, օգնական եք տալի։ Ես այսքան ուզում եմ պարոն քաղաքապետ ավարտեմ և միանում եմ իմ գործընկերներին, շնորհավորում եմ ձեր տարեդարձի կապակցությամբ, աստված ձեր ընտանիքին ու ձեզ առողջություն ապրեք։ Մերսի, շնորհակալություն պարոն Ներսյան։